Մերձավոր Արևելքում ստեղծված բարդ իրադրության պայմաններում Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են իրենց շահերն առաջ տանել Հարավային Կովկասի գործընթացներում։ Կողմերը հերթական անգամ նույնանման դիրքորոշմամբ են հանդես եկել Թուրքական պետությունների կազմակերպության հերթական համաժողովին, որն անցել է նոյեմբերի 3-ին Աստանայում։ Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարները այդ հարթակը նորից օգտագործել են հնարավորինս ներդաշնակեցնելու միմյանց քաղաքական դիրքորոշումները։ Ըստ էության, դրաներ միտված այն, որ երկու երկրների ղեկավարները նախքան բուն համաժողովի սկսումը առանձին զրույցում քնարկել են Հայաստանի հետ հարաբերությունների հարցեր։ Ինչ վերաբերում է Թուրքական պետությունների կազմակերպության նստաշրջանին, ապա ի թիվս այլ հարցերի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը իր ելույթում կարևոր տեղ հատկացրեց միջանցքային տրամաբանությամբ Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհի հարցին, համարելով, թե այդ խնդրում Հայաստանը իբրև թե պարտավորություն ունի ադրբեջանական կողմի նկատմամբ։ Կարևոր է, որ Հայաստանը կատարի Ադրբեջանի նկատմամբ ունեցած պարտավորությունները։ Մեծ կարևորություն ունի Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանին կապող հաղորդակցության իրագործումը։ Դրա բացումը կծառայի ամբողջ տարածաշրջանի զարգացմանը, իսկ Թուրքիան կկապվի իր պապերի հայրենիքին։ Այդ գործընթացը հաջողությամբ իրավարտին հասցնելու համար, որպես թուրքական աշխարհ, պետք է շարունակենք աջակցել Ադրբեջանին, ասել է Էրդողանը։ Առհասարակ կարծես օրինաչափություն է դարձել այն, որ թուրքական կողմը Սյունիքով անցնելիք ճանապարհի խնդրում էստաֆետը վերցրել է Բաքվից, եւ այդ հարցն արդեն Անկարան է բարձրացնում։ Անկասկած, դա հարցին ավելի մեծ հնչեղություն եւ Հայաստանի վրա ավելի մեծ ճնշում բանեցնելու նպատակ է հետապնդում։ Էրդողանը տուն դարձի ճանապարհին ինքնաթիռում ավանդույթի համաձայն հանդես է եկել որոշ հայտարարություններով։ Նա հատուկ ընդգծել է թուրքական պետությունների կազմակերպության դերը, նշելով թուրքական ժամանակաշրջանի մասին։ Նրա համոզմամբ, գործընկեր պետությունները պետք է ձգտեն ավելի մեծ ինտեգրացիայի ռազմական, տնտեսական և կոմունիկացիոն հարցերում։ Թուրքիայի նախագահը լրագրողների հետ հարցու պատասխանին նաև ասել է, որ անդամ պետությունները պայմանավորվել են միջազգային հարթակներում ավելացնել իրենց համերաշխությունը Գազայի հիմնախնդրի շուրջ։ Անկարան իսրայելական կողմին մեղադրում է քաղաքացիական անձան շրջանում մասսայական սպանություններ գործելու մեջ։ Էրդողանը դրա թիվ 1 մեղավոր է համարում իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին։ Ավելին, Էրդողանը ելնելով վերոնշալից ինքնաթիռում ասել է, թե իսրայելի վարչապետն այլևս չի կարող իր համար զրուցակից լինել։ Դրանով ըստ էության Թուրքիան խզում է իր հարաբերությունները իսրայելի հետ։ Այնուամենայնիվ ուշագրավ է, որ նոյեմբերի 6-ին Անկարայի ժամանել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, որը ըստ թուրքական տեղեկությունների իր գործընկեր Հական Ֆիդանի հետ հենց Պաղեստինյան ճգնաժամն է քննարկում։ Ինչպես հայտնի է, Պաղեստինի հարցը բավականին զգայուն է Անկարայի համար, և Էրդողանը Իսրայելի դեմ օգտագործում է անգամ կոշտ բառապաշար։ Պետք է հիշել նաև, որ Թուրքիայի նախագահը օրեր առաջ շատ մեծ հանրահավաք էր կազմակերպել ի աջակցություն Պաղեստինի, որին մասնակցել է շուրջ 1.5 միլիոն մարդ։ Էրդողանի հանրահավաքը, սակայն, զուրկ չէր պրագմատիկ հաշվարկներից։ Գարդանը Թուրքիայում սպասվում են տեղական ինքնակառավարման ընտրություններ, և Էրդողանը, հաշվի առնելով թուրք հանրության զգալի մասի համակրանքը Պաղեստինյան կողմի հանդեպ, նախընտրական քարոշություն է իրականացնում։ Հենց նախընտրական շրջանի համատեքստում Թուրքիայում տեղի են ունենում ներքաղաքական կարևոր զարգացումներ։ Նոյեմբերի 5-ին գլխավոր ընդդիմադիր կուսակցությունում Քեմալական ժողովրդահանրապետական քաղաքական ուժի ղեկավար կազմում փոփոխություն է տեղի ունեցել։ Ներկուսակցական ընտրությունների արդյունքում Քեմալ Քılıçdaroğlu-ն վայր է դրել կուսակցության ղեկավարի պաշտոնը, այն զիջելով նույն կուսակցության առաջատար դեմքերից Özgür Özel-ին։ Վերջինը կուսակցության նախագահի պաշտոնում ընտրվել է երկու փուլի արդյունքներով։ Վերջին փուլում Քılıçdaroğlu-ի նկատմամբ առավելության է հասել 812-ը 536 ձայների հարաբերակցությամբ։ Քեմալականների նոր ղեկավարը խորհրդանշական է համարել իր նախագահության սկիզբը Թուրքիայի հարյուրամյակի տարում, ասելով, որ շարունակելու է առաջ տանել Աթաթուրքի գաղափարախոսությունը։ Օզելը, պատասխանելով Էրդողանի քննադատություններին, ասել է, թե Թուրքիայի նախագահը պետք է անհանգստանա իր ընտրությամբ, քանզի Օզելի Էրդողանի համար ավելի բարդ է լինելու, իսկ քեմալականների պայքարը ավելի բարոյական։ Այս տարվա մայիսի 14-ին և 28-ին Թուրքիայում կայացած համապետական ընտրություններից հետո ավելի էր խարխլվել Քեմալականների առաջնորդի Քılıçdaroğlu-ի վարկանիշը։ Խորացան այն քննարկումները, թե նա թույլ կամ հարմար մրցակից է Էրդողանին և այլևս չի կարող առաջնորդել կուսակցությունը դեպի ավելի մեծ հաջողություններ։